հանդրահավաքից ինչ ակնկալիքներ ունեք, ինչ պահանջով եք դուրս եկել, որպեսզի Արցախի ժողովրդի կարիքները կարողանանք հոգանք ու Արցախի ժողովրդին խոսքը բարձրացնենք լուր աշխարհին ու մեր ոչ ոնց ասեմ երանիմ ղեկավարությանը ուրիշ ոչ չիչ Իսկ ակնկալիքները ձեր հա ինչ եք սպասում հանրահավաքից Հանրահավաքից ընդհանրապես որ լսենք տեսնենք ամեն մարդը տեսնենք ինչ է մտածում մի ընդհանուր հայտարարի կան ժողովրդը մի ընդհանուր հայտարարի կան տեսնենք ինչ վերջը ինչ պիտի լինի բայց ես իմ համոզմունքն ունեմ որ ես պիտի գնանք Արցախ Ես իմ ժողովրդին միշտ եմ ասել, որ մենք գնալու ենք Արցախ։ Իսկ ի՞նչ ճանապարհը, որն է այդ ճանապարհը։ Աստո ճանապարհով։ 25 թիվի մեկ կլինենք Արցախում, 25 թիվի ամառը ասելով։ Ես միշտ իմ ընկերների, մեր ծանոթներին ասում եմ, 25 թիվի ամառը մենք Շուշիին պիտի պատարակ մատուցենք։ Ես ինքս 4 տարվա սարկավագիլ եմ։